Իհարկե բազմաթիվ խնդիրներ է լուծում այս նախաձեռնությունը, ոչ միայն մրցակցային միջավայրի ստեղծման ուղղությամբ, որ չունենանք միայն մեկ ցեմենտ արտադրող խոշոր գործարան, այն նաև հստակ տնտեսական ակտիվության վրա դրական ազդեցություն ունեցող նախաձեռնություն է, այն սոցիալական խնդիր լուծող նախաձեռնություն է, և ի վերջո այն Հայաստանի տնտեսական արդյունաբերական գիգանտներից մեկի փրկելու նախաձեռնություն։ Ինչու՞ հարաբերական համավորը։ Ես չգիտեմ, իրեն պետք է հարցնեք ձեզ, հարցրեք։ Առավել ևս հնչած ամենատարբեր գնահատականները, որոնք դեմին դիակում այս նախագծին և որոշում էին կամ որոշել էին գնահատականներ տալ, ակնհայտորեն այդ գնահատականները իրականության չէին համապատասխանում և մի շարք գնահատականներ պարզապես ամոթալ չէին։